Դատախազությունը ամբողջ իր կազմով լծված է այնտեղ, ոստիկանական շարասյունը լծված է այնտեղ, ու մի խոսքով ահավոր վիճակ է։ Բոլոր ճանապարհները փակել է ոստիկանական կազմով։ Իհարկե մոտիկացա, ով կարա ինձ ճանապարհից կանգնի, ոչ ոք իրավունք չունի։ 8:30, ուրեմն մի ժամ ու կես, մի ժամ ու կես պիտի սպասենք։ Ինչի համար։ Հիմա նոր եմ եկել, ճիշտն ասած, ես շուտ եմ եկել, որ բարձրանամ, իջնեմ։ Ես ի վիճակի չեմ կանգնեմ, այդքան սպասեմ, հետո նոր իջնեմ։ Ես ամեն տարի եկել եմ, այս ժամին բարձրացել եմ, շատ հանգիստ, ոչ մի խոչընդոտ չի եղել։ Այս տարի ի՞նչ ա կատարվում, ի՞նչն ա փոխվել։ Բացատրեք։ Զանգեք ինչ որ միտեղ մի բան իմացեք, բացատրեք, այսքան ժողովուրդը կանգնած է։ Հանուն ինչի։ Նիկոլ Փաշինյանն է ներսում, ժամը 9-ին գալու է այստեղ, այդ պատճառով էլ Հա, գոնե թող ասեն Նիկոլ Փաշինյանն է գալու, ես ասեմ, հա, սպասեմ, թող ինքը բարձրանա, բայց հələ չգիտենք երբ է գալու։ Դե հենց այդ է, հիմ ինչ որ եղել է այտենց, որ ժողովրդին կանգնացրել են, այդ իշխանության թևը բարձրացել է։ Հա հասկանամ էլի, գոնե հասկանամ, դրա համար եմ կանգնում սպասում։ Այսքան ոնց կարելի է, դե հավաքվում է ժողովուրդը։ Ամեն տարի այս ժամին եք գալիս, Այո, միշտ բարձրացել եմ ու այս ճանապարհով էլ իջել եմ, որովհետև խոչընդոտ չի եղել։ Ու ես այս ժամին, այո, այո։ Եվս, բայց կար, գուցե այդ այլ ժամի եք եկել, Չէ, ես ժամը արդեն 8-ին համարյա 8:10 իջել եմ։ Ես դրա համար շուտ եմ բարձրացել ու շուտ իջել եմ։ Գիտեմ, որ դժվար է հետո։ Խնդրում եմ։ Այսօրվա շատ ունեմ, աղջիկ ջան։ Նախ ծնողներիս հարազատներին այսօրն են սպանել ամսի 24-ին։ 2-3 դա գենի մեջ մտած է, ես չեմ կարող մոռանալ։ Մայրս այսօրը մահացել, իր ծնողների նույն օրը մահացել է։ Ես ամեն տարի գալիս եմ եւ մայրիկիս, եւ պապիկ տատիկիս, եւ հարազատներիս շիրիմներին, ոսկորներին ասեմ, հիշատակը ասեմ, ինչ ասեմ, չգիտեմ։ Դա ես չեմ կարող մոռանամ, ով մոռանում է, մոռանում է, դա իմ գենի, իմ այրան մեջ է, ես չեմ կարող մոռանամ։ Ներողություն եմ խնդրում, բայց տեսեք, դուք այստեղ սպասում եք, այդ ժամանակահատվածում կորուստներ էլ ասացիք ունեցել եք, բայց ներսում այնպիսի մարդիկ են, ովքեր առաջնահերթ այլևս չեն համարում ցեղասպանության Եկեք չքաղաքականացնենք այսօրը, ես չեմ ուզում քաղաքականացնել։ Ամեն մեկը իր յուրովի է ընդունում, ովքեր որ զոհ են ունեցել 15 թվին, ում ծնողները որ մազապուրծ են եղել, դրանք չեն կարող, պետք չի որ դրանք մոռանան, պետք չի, պետք է հիշեն, դա մեր այրան մեջ է, դա մեր մոռանալ պետք չի։